Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Եթեմի YouTube-յան էջում իմ հյուրն է Դավիթ Սահակյանը, բարև ձեզ պարոն Սահակյան, շնորհակալ եմ որ ընդունեցիք իմ հրավերը։ Ազգակործան պատոհասի ինքնասուլիս է, չգիտեմ ինչին, հա, անդրադարձել ենք 3-րդ օրվա ընթացքում աուտոտրեյնինգին։ Կամ էլ այդպես։ Այսօր էլ հա 1-2 դիտարկում է բուն թեմային կանցնենք, սա մասին չեմ խոսել, բայց շատ լավ է վերնագրել, հա, հրապարակ օրաթերթը, առաջին փողը, ուրեմն երեք ինքը երեք չառաջ օրը երբ որ խոսում եմ, նաև այսպես ձերքի հետ է նա տանցավ լրատվամիջոցներ մամուլի, հա, պարզ է, որ ինքը բան է սրտնեղել է Ավիժնիկը, թե ոնց իրեն մերժեց հիմա, ես ճիշտ ասած չեմ ստորագրել, մի պարզ պատճառը, որտեղ վիտարվեցին շատ շատերի, առաջին օրվանից են մերժել իրեն, և ասել եմ իր խոսքը չտարածվի հանկարծ մեր կայքով, այստեղով միայն այդ ազգակործան այդ հայտարարությունը ինչ որ անում է, դրան եմ անդրադառնում, այնց որ պարզ է, չէ, որ ինքը ինձ համար մերժելի եղել է, և շարունակում մնալ, և ես քայլող չէր, բայց իհարկե ողջունելի էր, շատ լավ արեցին, շատ ճիշտ արեցին, հիմա առնվազն պետք է հաստատել, որ շատ ճիշտ է, ես շատ կուզեի նաև, որ շատ նաև շարունակական լինի, ոչ թե գրենք ինքը սրա հետ հանդիպեցինք, ես դա չեմ անում, և կուզենայի, որ մյուսներն էլ չանեին, այնպես որ ամբողջովին ընկած չենք էլ իր Աննայի, չգիտեմ ինչերի հետևից, և նաև մյուս ազգակործան պատուհասների, պարզ էր դրան շատ սրտ նեղել էր, և դրա համար հատուկ անդրադարձավ, ինչ որ մարդկանց, հետո նաև բացահայտվեց մեր մյուս լրատվամիջոցների կողմից, որ ինքը նաև այդտեղ չխնայեց Արամ Աբրահամյանին, փորձեց ակնարկել, որ ինքը ԱԱԾ-ի հետ ինչ-որ բաների գործարքների մեջ է եղել, և այն վայր մաներ մարդու, հա, բոլոր ժամանակների Ավիժնիկի դրսևորումը, ով ուզում է, ինձ պետք է այդ ժամանակ ինքը այսպես միանգամից կօգտագործի, և լավ է վերնագրել հրապարակը, անդրադառնալով իր հայկական ժամանակին, և ով է խոսում կաշարքի փողով թերթ պահելու և այն իվը։ Նախ, եթե դու այդպես մտածում ես, և մեր կառավարության ղեկավար ես, կարող եմ, չէ, այնտեղ ինչ-որ բաներ տրամադրվի, եթե դու ազատ մամուլի կողմնակից ես, չէ, ինչ-որ ֆինանսավորում լինի, ինչ-որ մրցույթներ հայտարարվի, պարոն Հակոբյանը այստեղ է, կարելի է, չէ, պարոն Հակոբյան, այդպիսի բաներ, ասի տրամադրում ենք ազատ մամուլին, շատ հետաքրքիր է, այդ ազատ մամուլը, և ոչ մի գովազդ թույլ չի տրում, նախ երկրում դու սատկացրել մորթել ես, ամեն ինչ, բիզնես, տնտեսություն, չկա այդպիսի բան, այսօր բարգավաճում, ծաղկում, փտում է երկ մի համակարգ ընդամենը, գիտեք որն է, խաղատներ, բուկմեկերական կենտրոններ, Վիվարո, ինչ ուզում եք նայել, գովազդատուն Վիվարո, ինչ, տոտո, չգիտեմ ես ինչ, այդ զիբիլանոցը, որ երկիրը այսպես ասած նստացրել, մի հատ հայտնի արտահայտություն կա, չէ, ասեղների վրա նստացնելու, բայց բանի խաղերի վրա էլի նստացրել, այսպես կործանում են, մի կողմից այնտեղ սպաներով են կործանում, մի կողմից այստեղ, եթե բիզնես չկա, տնտեսություն չկա, ազատ տնտեսվարություն չկա, ինչի վրա պիտի մամուլը հիմնված լինի, էլի շատ հետաքրքիր է, ով պիտի մեզ ֆինանսավորի, ինչպես պիտի լինի, ուսես երկու գովազդատու էլ կա, քո գործարանների հետ միասին, այ ողորմելի, ասես խեղտելով փորձում եք, որ հանկարծ ազատ մամուլին չֆինանսավորեք, անուններով էլ եմ հետո ասելու, չնայած ասել եմ մի քանի անգամ, նախ դրա մասին խոսում է, որ իբրե տեսա ձերքի տակ, այսինքն ինքը, քանի որ ինքը մարդ, որ ինքը իր բնույթով անբարոյական գող է, դումա թե ծխ տարածվում է մյուսների վրա, հիմա լավ անդրադարձել է հրապարակը հայկական ժամանակի Նիկոլ Փաշինյանին, թե առաջին փողը տվել է Վանոն, տարածքը Անդրանիկ Մարգարյանը, օգնել է Գագիկ Բեգլարյանը, հա, ինչ որ ասում է, ես հիմա անունը տվեցի, հիշեցի Վարդուշ Ծեծյանը տվեցի, հիշեցի մորս, հիմա այս է, Գագիկ Բեգլարյանը ասեցի, հիշեցի գործարարներին, որ ձեզ լավ օրինակ Գագիկ Բեգլարյանը, պարոն Սահակյանց, երևի կհամաձայնեք բոլոր գործարարների լավ օրինակ, բոլորից շատ գեղեցիկ դաս, Գագիկ Խաչատրյան, Հովիկ Աբրամը, բոլորից շատ սիրուն դաս, երբ որ ինքը սովոր է, սովոր է պարազիտի պես ապրել, մեկին սենց բանի կպնել, քաշել անում, ինքը տենց է շահանակված, ես երկիրը ղեկավարում, չէ, որ իրան թվում է գործարարներին թվում է, որ մարդ գցենք մեջտեղը Գագիկ Բեգլարյան, ինչ-որ մարդիկ մեջտեղ գցեց, որ Նիկոլի հետ բարեխոսեն, լավ է ստացվելու, չէ, այս երկրի միակ, թիվ մեկ, օլիգար, ամեն ինչը Նիկոլն է լինելու, այդ նաև տարածվում է իր կողքի գործարարների վրա, այն որ ասում է Գագիկ Խաչատրյանի ականջը կանչի, Ծառուկյանի, մյուսի, բոլորի ականջը, որտեղ բոլորից ինքը ինչ է անում, տարում, նստացնում է միլիոնները, միլիարդները, վերցնում է, հետո բացաթողում, հետո այն վերջին եղածն էլ է պոկել, հիմա երեք տարածվեց, որ Գագիկ Բեգլարյանը ապօրինի գույքի չգիրեմ, երաշնական թվերի սա իհարկե բան է, օրինակը, սա ունես, քոննա չէ, արդեն մենն է, որտեղ գուլակաթափ, սովորական բոլշևիկյան հեղափոխության հետևանքներ, գուլակաթափություն, սա տարածվելու է բոլոր այն, այսպես ասած, հայավարի ասած ճակերտների մեջ շուստրի գործարաններ, որ իբրև թե դուք լեզու եք գտել Նիկոլի հետ, ձեր լեզու գտնելը ինչ-որ ժամանակի մեջ է, մեկա ձեր բոլորի տեղաշեղածը,
արդեն վերցրել է, ինչ որ մնացել է, վերցրել է, սա է գիտություն։ Հիմա ասեմ բուն թեմա է, փոքրիկ մեջբերում անեմ, մամուլիս, թե Նիկոլը ինչպես է իր թերթը պահել։ Շատ ճիշտ է ասել, դե Արմին Հովհաննյանը թերթն է, իսկ Արմին Հովհաննյանը ուղղնուծով գիտի Նիկոլին, որտեղ իր հետ աշխատել է։ Դժվար ժամանակներ էին, հայկական ժամանակի համասին է խոսում։ Թերթը եկամուտ չէր բերում, հայտնի չէ։ Հայտնի չէր, գովազդը որպես այդպիսին չկար, միակ ձևը բարեգործների հետ հույս կապելն էր։ Բարեգործները տեսեք ովքեր էին, Վանո Սիրադեղյանը, Խաչատուր Սուքեսյանը, Անդրանիկ Մանուկյանը, հետագայում Բովիկ Աբրամյանը, Գագիկ Ծառուկյանը և շատ ուրիշներ, մնացածի ականջն է, Բանչի, խնդրեմ։ Նո, բան չի փոխվի իր ամոթ փաստացի, եթե առաջներում նա այդ բոլոր մարդկանց, որ դեմ սկզբից գրելը, ուղղակի հնարություն չի ունեցել նստացնել ու փողեր ուրիշ ձև ստացել։ Գրել են, չէ՞, մի բան գումարը տվել են, ինքը հետո այդ մի հատ երկում որևէ գրել։ Ի դեպ, ինչ էի նկատել, ես դեռ 18 թվականից ես ոչ մի լուրջ լրագրող չեմ հիշում, որ լիովին աջակցեր Նիկոլ Փաշինյանին, այսինքն լրագրողական աշխարհը ինքը իրանով շատ լավ պատկերացնում էր ու մեկ, որտեղ շատ լավ ծանոթ էին։ Ես իսկապես դա, այսինքն բացի այն մանրամունների ինչ որ կողքից պոակ, մոակ եւ այլն եւ այլներից, ոչ մի լուրջ։ Եվ դա ինձ համար շատ կարևոր ցուցիչ էր, այսինքն մասնագիտական մարդիկ, եթե գիտեն իրան մասնագիտական հատկություններից ելնելով գիտեն իրան մարդկայինը, արդեն պարզ է դառնում։ Իսկան այն ժամանակ նույնիսկ կարելի է ուշադրություն դարձնել, թե ինչ ռեակցիա են տալի իր նախկին գոլեգաները։ Իսկ նախկին գոլեգաները, ես էլ եմ ասում, ոչ մի լուրջ լրագրող, ես չեմ հիշում, որ միանշանակ կանգնած լինել Նիկոլ Փաշինյանի կողքին։ Բոլորը գիտեին, ով է գալի, ով է եկե, ոնց է եկե, հասի դրան, բոլորը շատ լավ հասկանում էին։ Դրա համար ինձ համար ոչ մի բացահայտումներ, այսինքն չեղան այդ իր աուտոտրեինինգի ժամանակ հանրայինի եթերում, թե որ եթերում էր, նույն բաներ նա կատարում է, ինչ-որ ինքը անհատած զբաղվում է, մեղադրանք բոլորին, այդ թոզը փչել հասարակության աչքերի մեջ, որ տեսեք, ես ոչինչ մեղավոր չեմ, նույնիսկ ինքը երբ որ հայտարարում է, որ պատերազմ լինելու է, դրանում ինքը երկու նապաստակ է սպանում, մեկը այն է, որ եթե հանկարծ եղավ, ինքը ասի Ալիև ինձ գցեց, ես էլ ինչ կարա անեի, իսկ եթե չեղավ պատերազմ, կանիք ասի տեսակ ոնց կանգնացվեցի պատերազմը։ Այսինքն ամեն ինչը ինքը փորձում է սրա վրա խաղալ, այս էմոցիաների վրա խաղալ, այս վախերի վրա հասարակության խաղալ եւ այլն, անընդհատ ինքը գտնվում է այդ պրոցեսի մեջ, ինչ որ մի հատ շիլայա եփում, որը հետո պարտադիր պետք է մեկին հրամցնի, ինչ որ մեկին պետք է կերակրի դրան։ Դա մար ոչինչ չկար, նույն սա ստանդարտ իր մեղադրանքները բոլորին, բացի մի բանից, որ խոստովանի, որ կան նույնիսկ այն դեպքերում, եթե սկսեց խոսալ, ես անջատեցել բան չալես, այսօր հատվածն էի տեսել, որ բաբոնց եղավ, որ ձեր կողքի, ձեր շրջապատը ոնց հարստացավ, էլի սկսեց ինչ-որ բաներ խոսալ, ախր փաստ է, ակնհայտ փաստ է, որ մարդիկ, ովքեր որ այսօր իշխանության են, առաջ 1000 դրամով կիլիկա խմում էին, պարտքային մնում Նիսայով դետերներ եւ այլն, այդ տենց երիտասարդ տղաներ, ուժը շատ վատ է, երբ որ երիտասարդ տղեն տենց է ապրում պարտքով, այսինքն այդ երիտասարդները գալիս են իշխանություն, մեկ էլ այս հարցը լուծեցին, այն հարցը, այս գույքը, այն գույքը, այն մեքենա, այս հանգիստը, այս շրջագայությունը եւ այլն, երբ որ փաստեր կան, որը ոչ թե դիմությունն է հրապարակում այդ փաստերը, այն հենց այն օրգաններով, ովքեր դրանով զբաղվում են, հայտարարում են դրա մասին, ինքը էլի փորձում է ինչ-որ բաներ գտնել, հարց են տալի եղբայրը, բա ոնց եղավ, որ միջով 10 օր ոչ մեկ անունը չեր լսել, հետո 6 թե քանի բանում տնորեն դարով, այդ հարցը էլի տալիս են իրան, ինքը էլի շարունակում է ինչ-որ բաներ խոսել, որ մի կետ էլ էլի, կարծում եմ հարության այսպես արժե դա փոխանցել, որ փող չունենալը աղքատ լինելը արատ է, դա ամոթ է, ասենք հա մարդը եթե հիվանդ է, մարդը ինչ-որ, հա, չգիտեմ, ինչ-որ խնդիրներ ունի, բնականաբար հասարակությունը հենց պետությունը դրա համար է, այդ մարդը հերոպայի դա, բայց կարող ես հայտնել նման վիճակ, դու ուղեղ ունես, ոդք ունես եւ դու լացում, ասում ես, չէ՞, դա արդեն խնդիր է, չէ՞, այնը երիտասարդ է կամ գլուխ է գովում, ասում եմ, այդպես դեգեներատ կա, մեծ խնդիր է, որը մեծ խնդիր է, ամոթ է դա, շատ մեծ խնդիր է ու շատ երկար տարիներ դարեր, նույնիսկ կարելի ասել հարյուրամյակներ, մարդը միշտ իր վատ ապրելու պատճառը գտել է ներկայիս թագավորի, չգիտեմ, բան եւ այլն, եւ այլն, կապել է միշտ ինչ-որ մարդու հետ, ինքը չփորձելով, ելեմ ասում, ցանկացածի հետ կարող է լինել, ինձ հետ է կարող լինել ցանկացածի հետ, երբ որ պահը գալի, գործ չկա, ես չկա, ինչ չկա, բայց եթե դու ինքը չսկսես դրանով զբաղվել, դրանով սկսես մեղավորներ մանգալ, դու երբ է դուրս գալու այդ փոսից։ Հիմա իրանք են բիջերն էին, ովքեր որ եկան հասան, ապես սաղել արին, սաղից մեղադրեցին լափամանից օգտվելուց, նույնիսկ ինձ
Trebuie să ընդհանուր բյուջեից գումարը վերցնում ֆիլմի նկարումը տալիս են նորից պետությանը։ Իսկ իրանք այդ նույն լապհամանից իրանք պատկացած մի լապել են լապում, բայց հասել են։ Ու մենք ուզում ենք որ իրանք իշխանությունից գնա։ Տենց հեշտ հանգիստ են գնա։ Որ նորից 1000 դրամով բան գնան գարեջուր խմեն պարտքով։ Հերթով մեղավորներին բանկ, հա, Սփյուռք, Պուտին, Ռուսաստանի Դաշնություն, դեր ժողովրդի մասին չեմ խոսում։ Սփյուռքը, ամանած ձեր եթերում մի անգամ էլ եմ ասել։ Հիշում եք, երբ որ Սփյուռքը խոշոր ակցիա սկսեց եւ տարբեր քաղաքներում, Բրյուսելում, էր, Փարիզում, էր, չգիտեմ, Մոնրեալ, չգիտեմ, տարբեր քաղաքում, նե քաղաքներում հայ համայնքը ոտք էր ելը եւ ճանաչել Արցախ, recognize Արցախ, այդ հեշթեգով ակցիաներ էին անցկացնում, պահանջում էին դեսպանատներում եւ այն եւ այն։ Այդ էլ Սփյուռքն է, որը պատերազմի օրին հնարավորություն չուներ գարածներ Հայաստան, զուգահեռ գումարներ հավաքելով ակցիաներ էր անում։ Եվ թե Աննա Հակոբյանի եւ թե Նիկոլ Փաշինյանի էջերը, որ հիմա ռետրոսպեկտիվ նայեն, ինչ է կատարվում, ամեն մի քաղաքի ակցիան իրանք ցույց էին տալի։ Սփյուռք շնորհակալ ենք, Սփյուռք է, Սփյուռք են, Սփյուռք են։ Եկավ են պահը, երբ որ իրանք քցեցին Սփյուռքին բառից բուն իմաստով։ Եկավ են պահը, երբ իրանք պետք է արդեն հաշվետվություն տան նույն Սփյուռքին, որ ուր կորան ձեր զգացմունքները, գումարները, ձեր պորտկումները, ձեր հայնասիրական այդ կեցվածքը այդ օրերին, երբ որ պահանջում են իրանցից պատասխան տվեք, ինչը կարող ասում եք դուք ինչ փող եք ուղարկել, յան ինչ եք ուղարկել, որ մի քիչ շատ ուղարկեք Արցախը ավելի լավը լիներ, ես մի քիչ էս բաները խոսեմ։ Իսկ բոլորին ինքա, երբ որ հիմքում հասկանում ես, որ ինքը ատում է հայը, հայկականը, որի մեջ մտնում է թե Արցախը, թե Սփյուռքը, թե այստեղ բնակող մեր հայրենակիցները, հասկանացածը սա արդեն իրա բաներն են, ատում է այդ մարդը ամեն ինչ, ինչ որ կապված է հայության հետ, ինքը ատում է, եւ ինքը այսօր իշխանությանը, եւ ինքը այսօր նոր պատերազմի է տանում ես, ու մենք հասկանալով լավ ընդունենք Աստված ոչանի լինում է պատերազմ։ Հիմա ես ուզում եմ դիմեմ հասարակությանը, հասարակություն ջան, ինքը արդեն 5000 հոգու տարե մատաղ արե Թուրքին, հանձնելա ինչ հնարավոր է հանձնելա, եթե նույնիսկ իրա բարերին հետևենք ու մեզ սպասում է եւս մեկ պատերազմ, դուք ո՞նց եք վստահում եւս 5000 հոգի եւ եւս ինչ որ տարածներ այդ մարդու կմահաճույքներին հանձնելու, ո՞նց եք դուք վստահում իրան։ Ո՞նց դուք չեք հասկանում, որ նույնիսկ այս պայմաններում, եթե ինքը իր բերանով ասում է, որ պատերազմ անխուսափելի է ստերևույթի, դուք ո՞նց եք շարունակում հանդուրժել այն մարդուն, որ արդեն տապալել է այդ առաջինի պատերազմը, տապալել է, ոնց որ երբեք չի եղել մեր պատմության մեջ, ունենալով երկիր, ունենալով տարածք, որևէ ինչ-որ քաղաքակրթության ինչ-որ սենց բան, երկրի ինչ-որ նշուլներ ունենալու ժամանակ չի եղել նման բան։ Ոնց եք դուք վստահում եք մարդուն, ոնց եք երկրորդ անգամ ձեր մյուս երկրորդ սենց ասեմ, կոպիտ ասեմ, առաջի տղուն ուղարկել ենք բանակ, չի վերադարձել, դուք պատրաստ եք երկրորդին ուղարկել նույն հրամանատարի ուղեկցությամբ։ Ու դրա համար ունակ ես այդ անընդհատ որ ԱԱՑ-ի ինչ-որ սյոնկեք են ցույց տալիս, նրան են բռնել, նրան են բռնել, եւ այնու մտածում ես լավ, իսկ մեկը կարա իրանցից պահանջի, ինչ եղավ, ընթացքը ինչ եղավ, բոլոր են մարդկանց, որոնք չգիտես ինչի, բոլորը զինվորական շորերով են, ոնց որ հենց նոր բռնեցին իրանց, իրանք էլ ծառայության մեջ են, այսինքն այդ սաղ ինչ որ սարկում են, որ էլի եւս մի քանի անգամ հասարակությանը փորձեն համոզեն, որ դժնամիները ու դավաճաները Նիկոլը չի, այլ բանակի ժողովուրդն է, այսինքն բանակից է, ինձ հետաքրքիր է, լուրջ կարելի է այդ բան ինչ որ փորձել հետևել այդ մարդկանց ճակատագրերի հետ, ու որոնք են դրանից նստած այսօր, արդյոք այդպես է թե չէ, որտեղ այն ինչ որ այսօր անում է, դա ընդամենը շոուի է ինձ համար, եւ ես չեմ կարող հավատալ օրինակ բոլոր այն դեպքերին, որոնք որ ցույց են տալի այսօր, որտեղ կա մի նպատակ, մի հոգու իշխանությունը մաքսիմալ երկար պահել, ինչի, որտեղ ինքը անում է իր ավզին դրել են, ինքը դրել է մնացածների վզներին, ու այնպես վիզ դրած է ցախ անում են, վերջ, ուրիշ ոչ մի պրոցեսներ մեր մոտ չի կատարվում, կա մեկ ինչ ոմակի իշխանություն, որը ամեն ձև պետքա պահել, կան մարդիկ, ովքեր իդեալիստի համաձայն իրենց հետ պահում են, բայց կարծում եմ հիմնականում ովը որ այսօր ծառայման Նիկոլ Փաշինյան, դա ընդհանրապես գումարի դիմաց է, այն բոլոր վճարումների, այն պրեմիաների, այն չգիտեմ ավելալ ինչ-որ գումարների, որոնք որ նա չգիտես ինչ փողերից, որտեղ ես թերևույթի մենք ոչ մի արտադրություն չունենք, մեր բյուջեն ինչից է ձևավորվում, աստված գիտի,
Եվ այդ ցաղ այդ գումարը եսին որտեղից հայտնված գումարներով ինքեսը պահում է իր իշխանությունը եւ թկածունի եւ ձեր մահացած երեխաների վրա ոնց որ ասում էր ոնց մասին ինքն էր ասում պլյուս մինուս ես օրեր ինֆորմացիա գնաց այդ բանի վերաբերյալ ծառնարաններում այդ սպայկայ ծառնարանի դիակների պատմությունը էլի նոր ինֆորմացիա դուրս եկա որտեղ բաներ Աննա Հակոբյանը ասել պորտա հանձնեք ուն չլինի այսինքն իրանք մամայր մահացած եղբայրների տղաների հայրերի պապերի վերաբերյալ իրանք իրանք վերաբերմունքը պորտա հանձնեք 50-50 իրանք ատել են թե նրանց ով արդեն նահատակվել է եւ ատում են եւ թքած ունեն բոլոր նրանց ուն որ իրանք պատկերացածով սպասում են նույն վաղճանը Եվ տեսնում եք ոնց են վարվում զոհազներից հարազատների հետ։ Երեք տեսակ դատարանում։ Տեսա, դա էլ այդ ամենից կամ մեկ հոգ, մեկ չարիկ կամ այդ ուռուց կա, մի հատ ուռուց կա։ Այո։ Որ այդ ուռուցը պետք է հեռացվի։ Պետք է հեռացվի ուռուցը այն ժամանակ, ինչ որ շանս կունենանք բուժվելու կամ ոտքի կանգնելու կամ լավանալու։ Ուրիշ տարբերակ, եթե մենք թողնենք այդ ամեն ինչը։ Այդ ուռուցը այս սենս ուտի ամբողջ մարմինը, բան չի մնա։ Օրինակով անդադ ասեք, որ հասկանան, ավիրվող Սով, Սառնամանիկ, Թալան, Ելցին, Ռուսաստան, ճիշտ է։ Ճանապարհեցին գնաց, հավաքեց բրոնզկի մեջ, դարձավ կայսրություն, հզոր, այսօր քելադրով։ Ավիրվող ձերքից գնացող մի հատ Ադրբեջանը չի Ադրբեջան, նույնիսկ Թուրքիան, Էրդողանի գալով, այդպես է։ Այո։ Իսկ դուք գիտեք, օրինակ, այլ ինֆորմացիա կարդացի, ես այդ ձեզ ասում եմ այն մարդկանց, ովքեր որ ինչ-որ ապագայի մասին են մտածում, որը որ կապում են այս մարդկանց հետ։ Այս իշխանության հետ Էրդողանն է, այսինքն թուրքական է, թուրքալեզու պետությունների ինչ որ ֆորումա եղել, եւ իրանք մտցնում են իրենց պարտադիր դիպրոցական ուսումնական ծրագրում, մտցնում են ընդհանուր ալինելու առարկան պատմությունը, գեոգրաֆիան կներեք, ուսել աշխարհագրությունը եւ եւս մեր երկու առարկա։ Այսինքն իրանք սովորում են մեկ ստանդարտներով, այսինքն Ղազախստան, Թուրքմենիա, Ադրբեջան, Թուրքիա, իրանք սովորում մի դասակ են ունենալու պատմության։ Ինչ է լինելու այդ պատմությունը Թուրքիայի տելադրած։ Եկեք պատկերացնենք, որն է այդ պատմությունը։ Այսինքն նույնիսկ այն ժողով, այն երկրներում, որտեղ կա հայություն, կա, չգիտեմ, մի քանի երկիր թշնամի, մենք երեխեքից սովորացնելով, մենք մի քանի տարի հետո ունենանք մեզ ատող եւս մի սարսափելի քանակի զանգված 90 միլիոն պլյուս չգիտեմ դե 40 այսինքն այն ծրագրերը որոնք որ այսօր սնվում են ադրբեջանցի երեխաները սնվելու են նաեւ Թուրքմենիայի երեխաները չգիտեմ Ղազախստանի երեխաները եւ բոլոր այն երկրները ովքեր որ կմիանան ու նույնը փաստորեն իսկ մեր մոտ ինչ է կատարվում երբ որ Թուրքիայում գնում մեր պատմության դասագրքերն են ձևավորը այսինքն մենք մտնում ենք այդ նույն ծրագրի մեջ մենք հիմա լինել ենք թուրքական երկրների Լիրիա անդամ Ռուսաստանը մեղավոր է ամեն ինչում եւ գերիների հարցը եւ բնական Դե շատ լավ է որ դա ասեց ես հույս ունեմ որ Ռուսաստանի մոտ ինչ-որ մի բան կաշխատի եւ ստանդարտ իրանց այդ քաղաքականությունը որ կուդանի ձենուցը հասկացողությունը մի քիչ երևի բան ինչ-որ դիսոնանս կլինի իրանց մոտ միգուցե այս դրամը էլ հենց երեք այս օրերի երկու ամսվա ընթացքում ինչքան եւ ցույցեր եւ այլն անձամբ Սալավիովը որը ոչ էլ անդրադառնում, այլ անդրադառնում են այլ Բագրասարովը, Կարնաուխովը եւ այլն, բայց Ռուպերը որպես Սալավիովը երեք հարցազրույց էր վերցրել Դավիթ Բաբայանի հետ եւ խոսում էր եւ նշում էր Արցախ, չէ, հետաքրիր անպայման նայեք, որտեղ դա մեսիջ էր, որ Ռուսաստանը ամեն ինչին շատ ուրախadir հետեւում է, եթե Սալավիովի նման Ինչ կարևոր ազդակ ունի կար մի շատ կարևոր բան որ այդ հատվածը կոչվում է Նագորնո Ղարաբաղի ռեսպուբլիկա եւ երկրորդ տարբերակը Արցախ եւ խոսացվում էր մի քանի անգամ նշվեց որ Արցախի հանրապետության արտաքին գործերի նախարարի հետահարցազրույցը այսինքն այդ խոսքը չի գնում որ ինչ որ տարածքի մասին ա որը կարող է կուլտուրնի ավտոնոմիա դառնա Ադրբեջանի կազմում նման բան չկա ինչ որ արդեն լավ է իրանով այսինքն մի քիչ արցախցիների համար մի քիչ հանգստանում ես որ դերևս Արցախը որպես այդպեսին պահում են բայց դա ըստ Նիկոլի քաղաքականության մենք հասկանում ենք որ Արցախը արդեն առանձին ա նայվում լրիվ այն ինչ որ սպասում ա մեզ իսկ այն ինչ որ սպասում ա մեզ ձեր տաղավարից քանի տարի 4-ը տարի բոլոր մասնագետները, բոլոր հասկացող իրավիճակը մարդիկ, դուք,
Բոլորը խոսում էին նրա մասին, որստեղ գնում է Հայաստանի պետականությունը կորցնելու վտանգ։ Եվ խոսքը միշտ նշվել է, որ խոսքը գնում է Արցախի մասին, Արցախի կորստի եւ Սյունիքի կորստի։ Այն պահին, երբ որ մենք կորցրեցինք Արցախը, մենք փաստացի կորցրեցինք Արցախը, թե որ տարբերակով մենք կարողանանք այնտեղ այցելել, արդեն ուրիշներն են որոշելու։ Այսինքն այն etap-ին, որ մենք դկի կորցրեցինք Արցախը, մարդիկ ասին՝ «Հավայ, դուք ճիշտ եք»։ Բայց դեռևս չեն հավատում, որ իրենց ասում են՝ «Ժորժ ջան, այս Արցախի պատերազմը նրա համար էր, որ մտնեին Սյունիք, ու այդ ճանապարհը Բերձորից, որը սարկվում է Բերձորի կողքով, դա էլի նշանակում ու ընկայս է»։ Եվ Ալիևը դրա մասին ասում է, եւ Էրդողանն ասում, եթե ասում է, «Եթե ուզում եք ամեն ինչ նորմալ լինի ձեր մոտ, այդ կարիդորը արագ բացեք, արա»։ Ասում է Էրդողանը ձեզ։ Թուրքիան, Էրդողանը թքած ունեն Արցախի վրա, դա Ադրբեջանին էր պետք, այլ Թուրքիայի նկարտումներն ու ծրագրերը Հայաստանն է, մեռանք։ Դրա համար այսօր իշխանություն ու անձամբ Հայաստանն է, եւ այդ մարդը իր վերանով արձանագրում է Հայաստանի պետականության կորցանման, որ ոչնչացման արժեվ ենք մենք կանգնած։ Բայց չեն հավատում, հիմա երբ որ էլի է զգուշացնում, էլի ինչ որ մարդիկ կան, ովքեր որ չեն հավատում, ասում են՝ դե լավ, ես ինչ չէի խոսում։ Միգուցե, բայց դե չգիտեմ, էլ ոնց էլ ինչ ձևա հնչե, ոնիշ ամեն անգամ ձեր մոտ եթեր գալուց, մենք ասում ենք՝ լավ, ինչ ասես, ինչը չեն հասկանում մարդիկ։ Ինչ լեզվով էt ամեն ինչ ասես։ Ընդ որում բավական է ընդամեն աչքերդ բացես, մի հատ էլ նստես քո մեքենան, քշես մի քիչ Հայաստանից դուրս, տեսնես ինչ ա կատարում եւ ինչ իրավիճակում ա, նույն Սյունիքը կամ Տավուշի վտանգները եւ այն, որ ինչ որ գլխիդ մեջ ինչ որ մի բան փոխվի։ Շատ օրինակ բերեցիք, ասացիք Պան Թուրքիստական ծրագիր, որ իրականացնեն, արդեն այս երկրները համատեղ ծրագրեր են գազում քրթական։ Եթե միայն դրան հետևեն, պարզ է, որ այս ծրագիրը իրականացնելու համար խանգարում է Հայաստանը։ Իհարկե։ Հետո ասենք, ո՞նց բացատրենք, ասենք, որ այս մարդ կանց խնդիրը Հայաստանի չլինելն է։ Այս տարածքն է իրացվել առանց հայերի։ Բայց դա, բայց հասկանում եք, դա դեպքներ, որ պետք է Էրդողանի խոսքով է, Էրդողանի մամուլի խոսակի խոսքով է, ասենք, ո՞նց ձեզ հասկացնեն։ Այլևս Նիկոլի խոսքով է Հայաստանի պետականության ոչնչացման հարցն է։ Բայց դարերով է դա մեր ազգին բացատրվել։ Հիմա ավելի ծ դարերով բացատրվել է։ Հիմա այս etap-ին, երբ որ դու կրկնում ես այն ամեն ինչ, ինչ որ ասել են մեր նախնիները, դարերով են ասել, ինչ որ վերաբերում։ Երբ որ դու մենք այդ, երբ որ մենք այդ էստաֆետան փաստացի դենց հաստատում, որ այդ էստաֆետան մենք ենք ընդունում եւ նույն վտանգների մասին մենք ենք այսօր ասում։ Բայց այն պայմանացածի ասացները գոնե լսեք, լավ, մեզ չեք վստահում կամ մենք լավ չենք մատուցում այն վտանգների մասին, ճիշտ չենք ասում։ Մի քիչ հետ էին, բայց ոնց նժդեը հետամնացել, ինքան հետամնացել, որ Սյունիքը։ Այո, որ մի հատ նժդե ունեն, այ։ Սենյանը հետամնաց, չէ, առաջադեմ է։ Այդ առաջադեմ մարդը ասում է պետք է բարեկամություն հարևանություն։ Հետո նեցա որ մենք առաջադեմ ենք։ Եվ այս առաջադեմները կարողացել են այդ հայաշական լոզումներով Նիկոլական մառազմով մոլորեցնել հանրությանը։ Հիմա մի հատ ուրիշ բան էլ կուզեի ասել, որ թե Վազգեն Սարգսյան օրինակ, որպես օրինակ, թե որպես օրինակ, որ վերցնենք որպես նժդե, 75000 նժդե չի եղել։ 75000 հատ Վազգեն Սարգսյան չի եղել։ 10 էլ չի եղել, 100 էլ չի եղել։ Եղել է մի հոգի։ Եվ այդ մի հոգին իր վրա վերցել է ժամանակին պատասխանատվություն ամբողջ ազգի համար եւ գնացել է ինչ-որ վճռական ու շատ կարեւոր փրկության, ազգի փրկության քայլեր են կատարել։ Մենք այսօր գտնվում ենք այն վիճակում, որ չունենք այլևս ոչ Վազգեն Սարգսյան, ոչ Նժդե, չունենք։ Եվ նա որ այսօր կանգնի ասի, ավելովա ես նմանվեմ եւ հավասարվեմ Վազգեն Սարգսյանին կամ Նժդեին, իմ կյանքի գնով տեկուս, ես դառնամ երկրորդ Վազգեն Սարգսյանը, քան դառնամ Գագիկ Մելքոնյանը, ինչը պրեմիա ստացող ինչ որ նախկին զինվորական։ Տղեք, կողնորոշվեք, այդ են մեր իդեալները եղել, ձեր իդեալներն էլ են եղել Վազգեն Սարգսյանն ու Նժդեն։ Եթե դուք այսօր դավաճանում եք ձեր իսկ իդեալներին, իմ համար անհասկանալի է, ես շատ ավելի բարձր կարծիքի եմ եւ մնում եմ դեռևս այն կարծիքի, որ զինվորականների մեջ վերջի վերջո Վազգեն Սարգսյանն էր վկա մի հատ Վազգեն Սարգսյան։ Ես հույս ունեմ։ Ֆեյքերով չենք արձանագրի պատմության մեջ, որ ֆեյք գեներալներ ունենք, ֆեյք նախագահներ, ֆեյք չգին, չէ՞։ Որտեւ գաղա բանալցնի, դե հիմա ֆեյք եղբայր պարզվեց Վազգեն Սարգսյանը, դու պատկերացրու՞մ ես։ Դե ամեն ինչն է ֆեյք։ Այն աշխարից Վազգեն Սարգսյանը, որ հետևում է, ինչ անում։ Նույն այդ հայնասիրությունն է ֆեյք դարը եւ այդ ամեն ինչը։ Բացարձակ։ Որ ասում եք մենք պիտի ցածել թուրքերը գա։
Դուք մի մտածեք, որ մենք արդեն մեզ հետ մենք ինչ որ բան անենք։ Հա։ Դուք մտածեք։ Մենք ինչ ենք տալու։ Մենք ինչ ենք ծախելու։ Մենք ինչ, այո։ Եթե ասում Վազգես Սարգսյանի եղբայրը։ Նու՞մ չգիտենք միգուցե եւ։ Ինչո՞ւ մի բան։ Այն ամենայնիվ։ Կյանքում այնպես չի դասավորվում։ Աբիժնիկները երբեմն հաղթում են, հա։ Դասական, դասական, չէ, կարգայ սա պա, երբ որ աբիժնիկները պարտադիր իրենց փոքր վրեժը պետք է լուծեն, թե ավելի վատ կատակրիզմների գա, բայց այն որ իրանց վերջնել պետքա գա որպես աբիժնիկ իրանց վերջը, պարտադիր պետքա գա, քաղաքական առումներով 100%։ Դա մեր արդեն պարտնային Վազգեն Սարգսյանին ենք մենք պարտկես երկիրը, վերջի վերջո։ Եղբորից վրեժ են ուծում, այսինքն մարդ… Հա, ինքը պատկացեք ոնց է պաստորեն… Եթե գաղափարական է մարդում, ոնց է վերաբերվում… Ինչ է Վազգես Սարգսյանի ուղենիշը ճանապարհը անցած և… Իսկ ներկայիս իշխանությունը պատրաստ է, իսկ Նիկոլ այսօր պատրաստ է… Ոնքեր պատրաստ էին Թուրքիայի հետ… Իսկ Նիկոլ այսօր պատրաստ է հանձնել Սյունիքին, Սյունիքը հանձնել Թուրքերին և այն… Մինիմալ սարքել մեր երկրը, արտագաղթը ավելի շատ լինի, այն մարդիկ, ովքեր հնարություն կունենան այս երկիրը լքել գնալ, ինքը մենակ ուրախ կլինի, որտեղ այդ մտածող ինչ-որ կոնտինգենտ կարա լինի։ Դե կմնան այն նրանք, ովքեր որ երբեք հնարություն չեն ունենա այս երկիրը լքեն, այդ իրա էլեկտորատն այսօրվա։ Կմնան իրանք ինչ-որ սենց մեր… Դուք եք իրականում հայրենիքից կարճած հայրենիքը սենց զգացող սիրող մարդիկ չեն գնում։ Նու ակամ էս իրավիճակում եք, ես այդպեսի մարդ չգիտեմ, ինձ համար այդ գնացողը կամ… Նու աստված ոչ անի, եթե իրանց պլաներում կա, որ մենք բոլորս գնանք, դրանք կարան հասցնեն Հայաստանային իրավիճակը։ Մեկ այդ բոմժերից մեկը, հիմա իշան քրչոտ գործես, այդ տիկա, այդ Վարդը անուն է, այդ բոմժը մի օր ինձ ճանապարհում տեսավ, ասում է, ինչ-որ նախարարությունում ես քրչին մի հատ գործ են տվել, մի ժամանակ էլ Արթուր Բաղդասարյանի կուսակցությունն էր, ասում է, յո, այս դու չես գնացել, չես արտագաղթի, այսինքն իրանց հույսը բան է, էլի… Դուք պետք է արտագաղթեք, որ իրանք հանգիստ իրանք իրանց գործեր անում։ Նրանք ընտրել են թուրքացումը և ամբողջ հասարակությունը տանում են թրքացմանը։ Ես վստահ եմ, որ հասարակության 90%-ը համաձայն չի այդ թրքացմանը, բայց չգիտես ինչի, չեն կարող վերջնականապես ձևավորեն իրանց համար, որ այդ թուրքացմանը տանում է իրանց հենց հովիվը, իրենց աղանդի հովիվը, Նիկոլ Փաշինյանը, դրանում իրենց թվում է, որ դա ուրիշ մարդիկ են անում, որ Նիկոլը չի անում։ Նրանք իրենց երեխաներին, եղբայրներին սպանում են, բանում ապարանում, իրենք կանգնում ասում են, այ որ վարչապետը այս գործ իրա ձեռով վերցնի, մեր հարցերը կլուծվի, ու զարմանում ես, էլ ոնց, չգիտեմ էլ ոնց, բացատ, ինչ ասեմ, ես էլ չգիտեմ։ Կամ մեկը, որը տանում է մեզ կործանման, ասում է ժողովուրդ հենա այն մեզ կործանման տանողը, մի գնացեք հետևից, հետևից գնում ասում են լավ ենք անում, գնում են, ընգնում են ձորը, ու տակից գորում են, այ որ դուք էիք մեզ բրդե, որ մենք ենք ընգնանք այդ ձորը, ոչ թե ինքը, որ մեզ բերես գցեց այդ ձորը։ Ես ուզում եմ նաև, քանի որ միշտ ես օրինակ, չգիտեմ, իմ համար կարծում ամենակարևոր բանը, որ այս հարթակը ընդդեմ է, որ բոլոր առումներով հնարավորինս օբյեկտիվ, հա՞, խոսել, ոչ է, խոսքը եւ այլն, նաեւ ընդդիմության հետ կապված։ Ես չգիտեմ, կհամաձայն եք, թե չէ, ես ինքս մոտեցել եմ Իշխան Սաղաթելյան եւ ասել եմ բրավո, որ այդ աշխատանքը տարվում է այն իմաստով, որ ոնե ինչ որ մի բան տեղի ունեմ, ոնե ինչ որ մոբիլիզացիա եղավ եւ ինքը կարողացավ վերցնել եւ եկեք ընդունենք, որ հեշտ չի 40 օր շարունակ կարողանալ առավոտ գիշեր եւ այլն եւ այլն, բայց մյուս կողմից նրանք ովքեր որ սա նախաձեռնում են, իսկ մենք տեսանք, որ այն ամենանից ընտրությունների ժամանակ ես կոնկրետ ձայն չեմ տվել հայաղապորական դաշնակցությանը։ Ես ձայն եմ տվել, որտեղ հավատացել եմ երկրորդ նախագահին։ Եվ կարծում եմ այդպես շատ շատ էր, հայաղապորական դաշնակցությունը միշտ ունի իրականում 3-4%-ը, կեցեք դուք, շատ լավ է և շատ կարևոր է, շատ կայուն է հայաղապորական դաշնակցության կառույցները Սփյուռքում, շատ ամուր են, շատ կայուն են, շատ ազդեցիկ են և չի կարելի դա հետքել, չընդունել։ Եվ դա մեր իմունիտետն է, մեր ծառումով, դաշնակցությունը մեր հայազգին իմունիտետն է։ Այո, տարվեր Սփյուռքում և իշքան էլ Նիկոլը փորձում է հիմա ինքը այսպես մի անգամից ուզում է ձեռքով երկու նապաստակ, որ սա նաև այդպես այդ կառույցներն է ուզում քանդել, մենք դի շատ զգույշ լինենք, որովհետև այս գնահատական ենք, որ Սփյուռքին տվեց, որ քարու քանդա ուզում անի այդ կարտը, հատկապես հայաղապահական դաշնակցության կառույցները, որտեղ շատ ազգային են և շատ ամուր են, հատկապես Լիբանան, ես հիացած եմ, թե ինչ կառույցներն են, Սիրիայի մեր այդպես, բայց հիմա մի քիչ բան բլուզվել է, սա պիտի գնահատեն ազգային հենքով, գաղափարախոսությամբ, իրենց կառույցներով ամուր, հատկապես դրսում և ներսում, բայց դաշնակցությունը ունի ինչ-որ մի չափ, ինչ-որ մի բան կարող է լինի, ինքը
հարացած է, կարծրացած է, երբեմն հնամաշ է, այսպես ասեմ, ռավիզ ինչ-որ բաների տակ, ինչ-որ լոզունգներով է, բան է, սա է պիտի ասեք, այդպիսին է դաշնակցությունը, դա կարող է խախտես ինքը փլուզի, պետք չի խախտել, կա դաշնակցությունը այս չափ, այսքան, պետք է սա ունենալ, գնահատել, ճիշտ տեղը տալ, բայց երբ որ դու անում ես շատ ավելի մեծ գործ, դաշնակցությունը պետք է ունենալ այս չափ տեղ և դեր այդ տեղ, բայց մնացածը շատ ավելի լայն, շատ ավելի խորքային, շատ ավելի լայնախոհ, շատ ավելի մտածված և տրամաբանված, կազմակերպված պիտի լինի։ Ես կարծում եմ, ինչը չգիտակցես, չկարողացավ անել այս շարժումը և դրա համար ինչ որ իմաստով հիմա չասենք պարտվել է։ Ես ասում եմ կաղում է, ես ասում եմ վարանում է, արդյոք չպիտի հետևություններ անի։ Որտեղ մենք խոսում ենք, ասում ենք դաշնակցությանը քննադատ չեմ քննադատ, ասում ենք, որ այս չափը, ձեր չափը այս կամ է, լավ է, շատ լավ է, բայց մնացած մեծի համար չկա։ Մի հատ կարևոր բան կար այս երկրորդ թափը շարժման, որը որ կար, ինչի՞, որտեղ էս առաջին, այսօր տարվանել են վերցնում որպես առաջին քայլը դիմաց։ Մի հատ շատ կարևոր բան կա, որ ինձ համար շատ ողջունելի է, դա միավորվելն է ամեն դեպքում։ Եղավ այն, ինչ որ մենք երբեք չենք տեսել, իսկապես տարբեր շատ հայացքներ ունեցող թե կուսակցություններ և թե անհատներ, այսօր հավաքվել են մեկ դրոշի տակ, դա ընդհանրացրած Հայաստանի և Արցախի դրոշն է, որը և այն պայքարի շուրջ են համախմբել, որը միտված է Նիկոլ Փաշինյանի դեմ, դրանում միանշանակ իրանք կայացել են, այդ պայքարը կայացած է, այդ պայքարում կան անհատներ, որոնք որ իրանց վրա տանում են ամենածանր բեռը, բայց քանի որ պրոցեսը բավականին բարդ է և մենք այսօրվա օրով ընդեղ հրապարակում կանգնողներս, բոլորս, կռվում ենք միանգամից մի քանի ֆրոնտի հետ, որտեվ դա միայն Նիկոլ Փաշինյանի, մենք հասկանում ենք Նիկոլ Փաշինյանի հետևից ինչ ուժեր են, ինչ գումարներ են, ինչ ուժեր են և ինչ երկրներ են և ինչ թափ ունեն նրանք, այսինքն պայքարը ինքը իրանով առաջի հայացքից շատ բանա, չստացվող պրոցեսը։ Բայց ես դրա համար ասեցի ձեր քիչ առաջ կարծեմ ասեցի, որ պատմությունը 300 հոգին են որոշում, 300 սպարտանցիները կամ Հայկ Նահապետը, որ 300 հոգով դեմն առավ Բելին և այլն, կա այն քանակը, այն քրիտիկականը, որի մասին մենք խոսում ենք, ինքը գոյություն ունի։ Ես կարծում եմ, մի բան պետք է հասկանա այսօրվա անդիմությունը, ճիշտ կազմակերպել այն քանակը մարդկանց, որը արդեն կայացել է և արդեն կոպիտ ասած ձերն է։ Մենք բոլորը սովոր գալիս ենք հրապարակ, ձերն ենք, ճիշտ դաստավորեք, ճիշտ կազմակերպեք այդ վերջի երրորդ փուլը և արեք, ով ինչ կարող է, ով ինչ թափ ունի, ով ինչքան է կարող և քանի դեռ դուք գլխավոր հարցը չեք լուծել, մի կարևորեք ձեզ, մի մտածեք առաջին պլանի մասին, երկրորդ պլանի մասին, դուք կարևոր խնդիրը չեք լուծել, չեք կարողանա այդպես լուծել, հայ ղեկավարական դաշնակցության ելիթև առաջին շարքում կերևա թե հանրապետականի, թե չգիտեմ Ռիփսի մեի աղջիկը, թե իմը, մյուսը, դա չի կարևոր, կարևորը գեր խնդիրն է։ Իսկ այսօր այդ մանր քայլեր, իսկ այդպիսի մանր դրսևորումներով իրենք հակված են։ Ես կարող եմ օրինակների վրա էլ ասեմ և մենք է, որ պիտի ճիշտ ասենք, այդ մանր բաները պիտի դնել մի կողմ, այսօր կա գլխավոր խնդիր, կա չարիք, որ հանձնում է Հայաստանը և ասում է հրապարակային դրամասը, այո, ասեմ, ասում է պատերազմով է լինելու, ուզում եք առանց պատերազմ կարող եք դար, բայց մեկ ա, պատերազմը մեր դրանը չոգելը, պատերազմով է, թե առանց պատերազմ տալու եմ, որտև Ալիևը լեգիտիմացրել է, չէ, ինք իրա վերանով ասեց, պատերազմ սկսելու բանը, հետևաբար այս մանը նեղ կուսակցական ողորմելի վիճակից պիտի դուրս գա։ Պարտադիր, հակառակ դեպքում չգիտեմ, սա առաջին պլանում կլինի, նա առաջին պլանում կլինի, դուրս եկեք դրանից, ես պիտի առաջին պլանում սենց քայլեմ գնամ, այն միսը չքայլի գա, սա մի անգամ խոսել է Էդգար Ղազարյանը, քանի որ երեք անգամ խոսել է, չորրորդ անգամ չգիտեմ, Էդգար Ղազարյանը բոլորից էլ խելոք է, Էդգար Ղազարյանը կարող է 40 անգամ խոսել, օրինակ, հա, պայմանական, դա դեպիսի բան չի կարելի, ես գիտեմ, որ այդպեսի հարցեր է, չէ, նա շատ է խոսել, ինչ ասում, նա շատ է խոսել, խելոքը կարող է, եւ հետո մարդը շատ է խոսել։ Չէ, նույն Էդգար Ղազարյանը քանի ամիս է արդեն, մեկ ամիս է, ինքն է եւ Նարին Հոխիկյան, չէ, երկու օքի են, որ անընդհատ Բերձորի ճանապարհի մասին են խոսել, որը մեզանից փաստացի թաքցնում էին իշխանությունները, բայց այդ մարդիկ էին նրա մասին խոսում, ու նույն Էդգար Ղազարյանը, մայթե Էդգար Ղազարյանը 10 անգամ իսկապես պետք է դուրս գա, ավել խոսա,
բայց հասցնի այդ ինֆորմացիան ասարակության։ Ուրեմն խնդրեիք այդ մարդուն, այդ մարդուն որ գա, այո։ Խնդրեիք այդ մարդասերանի, ոչ թե ասեք դու 3 անգամ խոսել ես չորը, խնդրեիք այդ բանը։ Այդ բանն է, այն չխփած արջի մորթին կիսելու բանն է, որը որ ցավոք սրտի նկատում է։ Ես չեմ ուզում հավատամ, որ ինքը այդ մասշտաբներ է։ Ես հավատում եմ, ես այնտեղ շատ շատերին ճանաչել եմ այս 4 տարվա ընթացքում, լսել եմ եւ այլն, եւ այլն, եւ այլն, որոնց հետ ավելի շատ եմ շփվել, որոնց հետ ավելի քիչ կապ չունեմ։ Ես վստահում եմ այս իրենց։ Ես ուրիշ նման, որ ես այլ տարբերակ չունեմ։ Չկա այլ մեկը, ով որ այսօր դուրս է հնարավորություն ունի իր մանդատը օգտագործելով, իր ռեսուրսները օգտագործելով։ Այս հնարավորությունները այս տարածքի մեջ էստեղ է։ Շատ ցիլա։ Բայց ես մյուս տեղերը դու չես կարող, մի փորձիր։ Դու չես կարող, որտեպ դու հզոր ես քո սփյուրքով, դու ունես այստեղ ազդեցություն 3-4%։ Լավ է, համարցակիքսը շատ լավ է, բայց ես մնացածը պետք է կարողանա։ Ճիշտ գրագետ կազմակերպելա, պետք դա ամենամեծ խոր ընդդիմության, որտեպ էլի եմ ասում, այդ քանակը մարդկանց կա։ Երբ որ ձեզ ասում են դուք հնամաշ լոզուններով եք դուրս գալիս, բանա, առանց դու ճիշտ ասեց այդ առնոր Նիկոլա, որ ասում է, առանց Թուրքի ի՞նչ եք անելու 90 միլիոնած, ասեք առանց Թուրքի, Նիկոլ Թուրքի։ Այդպես ասեք, եւ այդպես երկար, տեսեք, մի լոզունգ աշխատացրեցին Մերժի Սերժի, ինչ ճիշտ մեխին։ Հիմա ի՞նչ դուք չեք կարողանա այդ մի ճիշտ լոզունգը գտնել։ Ամենաինտելեկտուալ ընդդիմությունն է, որտեղ հնամաշ հին բաներով եք առաջնորդվում։ Չեն կարողանում ճիշտը գտնել, ճիշտը արել, դրա համար Նիկոլը հաղթում է, կարողանում է հաղթել։ Ու կարծում եմ Նիկոլը ուրիշ բաների, ուրիշ բաներով պայմանավորված իր այսօրվա մեծ թվացյալ հաղթանակը, նա Պիրոսյան հաղթանակը լինելու ամեն դեպքում ցանկացած օրը Նիկոլի գտնվելու իշխանության դա Պիրոսյան հաղթանակը իր հետո մեր մասով։ Ես ինքս այսօր մեկ լծակ ունեմ, ունի ֆինանսական շատ լուրջ ռեսուրսներ, որը տրամադրում է ոստիկանությանը, որը այսօր ծառայում է Իրան, անձամբ Իրան եւ կատարում է բոլոր իր համանատարները։ Մի քիչ եթե այլ բան իրավիճակ լիներ, ես կարծում եմ, որ այդ ցույցերը շատ լուրջ հաջողության կհասնեին, բայց ուրիշ հարց, որ ընդդիմությունը պետք է հասկանա, եթե ունի ինքը այդ ռեսուրսները, ուրեմն դրա հակակշիռը պարտադիր պետք է գտնի։ Եվ դա պետք է անի։ Տղեք, հետո այն մնացած հարցերը, մնացած բոլոր հարցերը մենք վստահ ենք, որ կարող ենք հետո լուծել։ Իրար դուք կնստեք, դուք կորոշեք, քանի հատ ձեր տարբեր կառույցները վերականգնելու խնդիր ա լինելու եւ այլն, մենք էստեղ ես եմ վիճակնա, երբ որ չունենք ոչինչ, պետք է գալ վռնդել ու հետո արդեն սպավել արդեն կուսակցական հարցերով, որ կուսակցությունը ինչ հարցության վրա է ճիշտ աշխատելու եւ այլն եւ այլն։ Այսօր պետք է փրկել։ Ես ամեն ինչի ֆոնին ինչ ծիծաղել է այս ամենը եւ հետո տեսեք, այն ժամանակն էլ ա՞ց ույս տվեց ներերություն։ Եստեղ տևական ժամանակ մենք ասում ենք, որ այդ լոզունգով առաջնորդվելը սխալ է, Արցախ, Արցախ, որովհետև հակաարցախյան բան է, հա՞, գիծ է գնացել էստեղ, և հիմա մենք ընդունենք դա, չընդունենք, Արցախը փոքր կտորով է պահում Ռուսաստանը, չէ՞։ Այստեղից ասում ենք, չէ՞, որ Հայաստանի խնդիրն է։ Թուրքիան բացարձակ չի հետաքրքրում Արցախը, Ադրբեջանի հասնա համարման Թուրքիան ուրիշ նկարտումներ ունի, ասում ենք, չէ՞, երկու ամիս։ Գիտեք ինչ են ասում, լավ, ինչ են խոսում, այդպես բաներ են ասում։ Բայց ձեր ինտելեկտուալ ընդդիմությունն ինչ էր ասում։ Ձեր նույն ինտելեկտուալ, այսպես ասած, ընդդիմությունը դիմադրության շարժումը, երբ որ իրենց ասում են Հայաստանի հարցն է, առաջնորդվեք դրանով, երբ որ իրենց ասում են սոցիալական բազմատիվ հարցեր կա, առաջնորդվեք դրանով, 550,000 մարդ այսօր տեսնված առա, չէ, Տիգրան Քոչարյանը գալիս այստեղ, կամ եմ, ոչ, մենք պիտի ազգային Արցախի, է ասեք, ասեք ձեր հետևից է տարեք 5000 մարդ, ասեք։ Չէ, ուրիշ, ես մի քիչ այլ ձև կարելի այս ամինչին նայել, հիմա կարողացել ենք 35000 հոգի փողոցում պահել, դուք կարողացել եք 35000 հոգի մարդ պահել, միայն Արցախի լոզունգով, զիլա, շատ кайֆա։ Հասել եք, շատ կարևոր նպատակի եք հասել։ Հիմա 35-ը սարքելու 70, այմի 35,000-ն է բերեք ուրիշ լոզումները, որոնք էլի սուտ չեն։ Չէ, իրանք հին են եւ դանդալոշ են։ Չէ, սուտ չեն։ Իրանք անկեղծ են էլի լինելու այդ լոզումները։ Եկ մայք եկեք լոզումներով ուրիշ մարդկանց գրեք։ Չէ, իրանք էլ են անկեղծ։ Որևէ մեկը չի կասկածում դիմադրության շարժման առաջնորդների անկեղծության վրա, բայց իրենք պիտի նաեւ ընդունեն, որ եթե այս չափով այս դո չի բավարարում, չասեմ չի ստացում, չի բավարարում, դեկիկ նաև այս առաջարկները ընդունեք, չի ստացվում, չէ, տեսնում եք, չի ստացվում, ուրեմն սա էլ ընդունեք, ուրեմն սա էլ միացրեք, այնանով առաջարկ Երևանցուն հասկացեք, որ ձեր դրանն են եկել ասել, Էրդողանը, Էրդողանի մամուլի քարտուղարն ասա, մենք մեր խնդիրը սենց լուծում ենք,
Արցախինը լուծել ենք, Հայաստանն այն անց խնդիր է, դա տեղ հասցրեք։ Այս սոցիալապես անապահով մարդուն, ծիրան մշակող, հաց չունեցող այդ մարդուն տեղ հասցրեք։ Հետո մի հատ հենց նոր մտքովս բան անցավ, քաղաքականությունը բաղկացած է երկու մասից, ընդդիմություն և իշխանություն, և քաղաքականությունը ինքը իրանով, եթե այդ ոնց որ բանը սև ու սպիտակ եթե վերցնենք, հա, որը գոյություն չունի, պետք է միաձուլված լինի, և եթե տապալվեց այս շարժումը, տապալվելու ամեն ինչ, այսինքն ընդդիմությունը կտապալվի իշխանության հաղթանակով և հակառակը, այս եթե դուք սենց շարունակեք, դուք իշխանապողություն լինելու է, բայց դուք այդ իշխանության հետ եք գնալու, անգնակ այդ ձորը, եթե նույն ձևի շարունակեք, որտեվ փոխվելու է միանշանակ, դա ակնհայտ երևում է, դա այն որ ասենց իջեմ բոլոր զգայաններով ամբողջ աշխարհն է հասկացնել տալի, իրավիճակը աշխարհում հասկացնել է տալի, որ նման ձև չի շարունակվելու երկար, այսինքն բոլորը նույնիսկ պրոցեսները ասենց կլինեն, բայց կբերեն վերջը նրան, որ Նիկոլ Փաշինյանը իր ոմակով գնալու է, տղեկանից չանեք դուք իրանց հետևից այդ ձորը, որ ինչա որ մի պա բռնել եք իրանց ձեռներից, տենց չի ստացվի, հաղթանակը տենց չի լինելու։ Ես կարծում շատ լավ հասկանում են իրանք, միակ բանը որ չեն հասկանում, թե ոնց հասնեն այն նպատակին, որը իրանց առաջ դրել է։ Եվ միգուցե այդ տայմաուտը դրա համար է, ես հույսով եմ, որ դրա համար է վերցրած այդ տայմաուտը, և հույսով եմ, որ ճիշտ եզրակացությունների կգան, և ավելի մասշտաբային և ավելի վճռական ինչ-որ պրոցեսներ կսկսվեն։ Եթե մենք ուզում ենք ազգայինը պահպանենք, Հայաստանը պահպանենք, մենք դա պետք է անենք, ուրիշ դա ճարճում ենք։ Ամենակարևոր մեղը, որ աննվազդակը բերեց Նիկոլը, չուզենալով, բայց փոխանցեց, ըստ ձեզ, չուզենալով, դե այդպես է, չէ, բոլոր ավանջուրիստները, դες մեկ էս բան։ Քանի որ չեմ լսել տենց ինչ որ կարճ բաներում, դա ինքը ունի մեկ բան, ինքը իր ստերևույթի մանկությունից եկած կոմպլեքսներից եւ այլն ու ամինչ, ինքը հերթական անգամ փորձում է հասարակությանը համոզել, որ ես մեղավոր չեմ, մեղավոր են բոլորը բացի ինձանից։ Ինքը այդ ազդակը միշտ այդ է, և ինքը դա էլ միշտ անելու առաջ, քանի ինքը սա է։ Ես չեմ մեղավոր, որ սենց վատ ամեն ինչ։ Մնացած ամբողջ աշխարհն է մեղավոր, բայց ես մեղավոր չեմ։ Դա ոչ էլ ազդակ է երևի, չէ՞ իսկ։ Բայց ինչ ասենք, պայքարել, միայն պայքարել, եթե չպայքարենք, ելն ինչի համար ենք ապրում այստեղ, նա վաղվանից հենց գնանք, պայքարել, միանշանակ պայքարել, և նորից խնդրանք ընդդիմությանը, ճիշտ դա, ճիշտ գրագետ մարտավարություն գծեք, մարդիկ ունեք ձեր մեծ լայն ճամբարում, ովքեր որ ստրատեգիայից հասկանում են, և ժամանակին բարձունքներ, քաղաքներ և շրջաններ են ազատագրել, այդ մարդկանց փորձը հաշվի առնել, որտեղ դա մինի ուրիշ ֆորմացիայի պատերազմ այս տերևույթի, եթե ճիշտ ստրատեգիա մշակվի, հնարավոր չի ձախողում լինի, ճիշտ խնդրում եմ դասավորեք, որտեղ եւս մի քանի ամիս և նույն ձևի պայքար, ես վախենամ, որ շատ դժվար կլինի հասարակության նորից փողոցներ հանել։ Չէ, անպայման պիտի լինի, մենք ուրիշ ճանապարհ չունենք։ Ունենք, չունենք, հաստատ չունենք, ուզենք, չուզենք, մենք պետք է դա անենք։ Շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ։ Հյուրներ Դավիթ Սահակյանցը, մենք աշխատում ենք ուղիղ եթերում, պարոն Սահակյանց, պետք է խնդրեմ ձեր դեր